2022 թվականին, եթե չեմ սխալվում, 14 կին է սպանվել։ Նրանք դարձել են ընտանեկան բռնության զոհ։ Եվ այս վիճակագրությունը ևս կարծում եմ, որ կարևոր է և պետք է ներառել։ Եվ առաջիկայում, եթե նաև բռնության դեպքերի գրանցումը ավելանա, վիճակագրությունը խնդրում եմ չզարմանաք, դա ամենևին չի նշանակում, որ բռնության դեպքերը ավելացել են, դա կնշանակի, որ երկրում պաշտպանության ավելի արդյունավետ համակարգեր են ստեղծվել, ինչպես օրինակ այս նախագիծը նախատեսում է, որովհետև շատ կանայք, շատ զոհեր նաև չեն դիմում իրավապահ մարմինների, որովհետև վստահ չեն, որ բավարար պաշտպանություն կստանան, որովհետև չկան այդպիսի մեխանիզմներ, հատկապես վերահսկողության։ Եվ ես ուրախ եմ, որ ընտանեկան բռնության ոլորտում մենք այսպիսի նախաձեռնություններ ունենք։ Ոլորտով հետաքրքրված իմ գործընկերներին առաջարկում եմ նաև իրենց առաջարկները ներկայացնել այն նախագծին, որը շրջանառել ենք ես իմ գործընկերների հետ միասին, այս պահին շրջանառության մեջ է դրված, ավելի մեծ փաթեթ է, և այստեղ ևս ակնկալում եմ ձեր ակտիվ մասնակցությունը։ Մի քանի առաջարկ ուղակի, ես նաև իհարկե գրավոր կներկայացնեմ, Տիկին Սարգսյան, ես կարծում եմ, որ սա իհարկե նաև ՄԻՊ-ի հետ քննարկված առաջարկներ են։ Հսկողության միջոցները ոչ միշտ է հնարավոր կիրառել, ես գիտեմ, որ կառավարության կարգով է սահմանվելու, բայց այստեղ անհրաժեշտ է նաև նշել, որ անհրաժեշտության դեպքում գուցե։ Երկրորդ, նշեցիք, որ նաև զոհերի դեպքում է անհրաժեշտ կիրառել, բնականաբար սա պետք է նկատի ունենանք միայն համաձայնության պարագայում, այսինքն դա չի կարող լինել պարտադիր պայման, և այս իմաստով կարծում եմ, որ մենք նաև այո անձնական տվյալների պաշտպանության կարիք ունենք։ Եվ ամփոփելով, պարոն նախագահ, թույլ տվեք մեկ րոպե ուղակի խլել ժամանակ, ասեմ, որ բռնության կանխարգելումը, բռնության դեպքեր, դրանք պարզապես ֆիզիկական, հոգեբանական, տնտեսական, սեռական բռնության երևույթներ չեն։ Բռնության հետևանքով տուժում է երեխայի իրավունքը, կրթության իրավունքը, ֆիզիկական, տնտեսական ակտիվության, հա, խոչընդոտներ են առաջանում, հոգեբանական բազմաթիվ խնդիրներ։ Ուստի այս ներդրումը ոչ թե զուտ ֆիզիկական խնդիրների կամ հոգեբանական խնդիրների կանխարգելման է ուղված, այլ այդ մի ամբողջ հասարակական խնդիրների կանխարգելման է ուղված։ Շնորհակալություն։